Մարդիկ կան, ովքեր իրենց անմահությամբ կյանքի լավագույն դաս, արժանապատիվ, հայրենասեր ապրելու օրինակ են մատաղսերնդի համար։ Դրանցից մեկը ապրիլյան քառորդյա պատերազմի հերոս Սասուն Մկրտչյանն է, ով ապրիլյան պատերազմի առաջին իսկ օրը պահպանում էր դեռ տարիներ առաջ մեր պապերի կերտած հաղթանակը։ Թարիշում թշնամին բախվում է հայկական հատուկ նշանակության զորքերին և ստանում պատասխան հարված։ Հետախույզները մարտական խնդիր ստանալով հետ գրավել կորցրած մարտական դիրքը անցնում են պատասխան ուժեղ հարվածի։ Սասունը այդ գործողություններում աչքի է ընկնում իր քաջությամբ և գրագետ մարտով, մարտնչելով մինչև վերջին շունչը։ Սակայն թեժ ու անհավասար մարտում նա ընկնում է քաջաբար և հավերժանում որպես հերոս։ Սասուն Մկրտչյանը հետմահու պարգևատրվել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով, մարտական ծառայություն մեդալով։ Ապրիլյան հերոսների ծնողներն արդեն 4 տարի է ապրում են հիշողություններով, շաղաղված հպարտության զգացումով, որն օգնում է նրանց առաջնայել։ Դժվար էր մտածել համապատասխան հարցեր, որ հանկարծ ցավեցնեմ։ Չստիպեմ Սասուն Մկրտչյանի մայրիկին, տիկին Նարինեին վերապրել այդ օրերը, իսկ հերոսների ծնողներին պետք է ճանաչել։ Հիմա առավել քան երբևէ, երբ սահմանում կանգնած ցանկացած զինվոր հերոս է, ով 44 օր շարունակ այրուծաբար մարտնչում է ոսոխի դեմ։ Ուրեմն Իլոնա ջան, այսպես ասեմ, ամեն մի ծնող, ամեն մի մայր որդու զոհվելուց, մահանալուց հետո համոզված եմ, որ ինքն էլ է մահանում։ Դա այնպիսի ցավ է, որ դիմացինը չի հասկանա, հասկանում է, բայց չի զգա և չեմ էլ ցանկանում, որ զգա այդ ցավը։ Բայց ժամանակի ընթացքում, երբ որ այդ պահին դու վերանում ես աշխարհից, չես ապրում ուղակի, ժամանակի ընթացքում հասկանալով քո ցավը, հասկանալով քո որդու արած սխրագործությունը, իր ապրած կյանքը, իր տեսակը, իր ամեն ինչը, դու սկսում ես նորից քո մեջ վերարտադրելով այդ ամեն ինչը, սկսում ես արդեն ապրել հիմա իր համար։ Երևի դա օգնեց նաև մեզ շատ սիրող, հարգող մարդիկ, որոնք մեր կողքին եղան առաջին օրվանից, միջև հիմա էլ, իրենց մեր հետ կիսելով մեր ցավը, իրենց աջակցությունը, իրենց ամեն ինչը մեզ օգնեց, որ մենք դուրս գանք այս պահից, բայց երբ մարդ գիտակցում է, թե ինչ է կորցրել և ինչի համար է կորցրել, քանի որ մեր համար որդու կողքին ես կդասեմ հայրենիքը, ավելի ճիշտ, գիտակցում ես, որ հայրենիքի համար է գնացել, գիտակցելով, իմ տղայի համար առավել, ամենաառավելը հայրենիքներ, քանի որ ինքը զովելուց մի քանի ժամ առաջ էլ մեր հետ խոսելուց, «Մամ ջան, ամեն ինչ լավ է, որ կարողանամ, էլի կզանգեմ»։ Ուզում եմ ասեմ, ինքը հասկանալով մեր ցավը, մեզ ինչ կպատճառի իրա չլինելով, այդ ամեն ինչը, նա իր քայլը կատարեց հանուն հայրենիքի, հանուն ընկերության, քանի որ ինքը տեսակով այդպիսիներ ես լրիվ իրեն հասկանում եմ ու պատկերացնում եմ, այլ կերպ չէր կարողանա Սասունը անել։ Եվ հետևապես հարգելով Սասունի կատարածը, ես երբեք իրենից հետո չեմ մեղադրել, երբեք չեմ ասել, ինչու այդպես արեցիր, որովհետև քաջ գիտակցում եմ իր տեսակն ու իր արածը, հարգելով իր կատարած քայլերը, աշխատում եմ իրեն արժանի մամա լինեմ, ու իրեն արժանի ցավը տանեմ իմ մեջ։ Բայց այդ ցավը ամեն ժոպե, ամեն վարկյան, դա մեր մեջ է։ Ուղղակի կարողանում ես արդեն քեզ տիրապետել, որտեղ ոնց պետք է քեզ պահես իրեն արժանի, ու միշտ ինքը ինձ հիշեցնում է, «Մամ, դու Սասունի մաման ես»։ Ինչպես է հերոսի մայրը կարողացել հաղթահարել հերոսի կորստի ցավը, որն է այդ անասելի ցավը մեղմացնելու բանաձևը, որը կօգնի նաև այս օրին հերոս տղաներ կորցրած հերոսածին մեր մայրերին, տիկին Նարինեն խորշունչ քաշելով ասաց.
Ճիշտ խոսքա, որ հերոսներ չեն ծնվում, հերոսներ դառնում են։ Սասունը իր դաստիարակությամբ, իր ընտանիքով, իր ապրելով, իր ամեն ինչով, ես համոզված էի, որ պետքն է եղած ժամանակ, նա կանի այն, ինչ որ արեց։ Այդ հերոսությունը ժամանակի ընթացքում է կուտակվում և վերջնականում դուրս է գալիս դառնում։ Ինչպիսի տղա էր Սասունը մանուկ հասակում, երբևէ կպատկերացնեիք, որ փոքրիկ Սասունը մի օր կդառնա Հայաստանի մեր հայ ժողովրդի հերոսը։ Գիտեք, Սասունը շատ աշխույժ երեխա է եղել փոքր հասակում, բայց քանի որ քույրիկը իրենից մեծ էր, իշխողը քույրիկն էր, բայց ժամանակի հետ տարիներ, որ անցան ու ինքը մի քիչ մեծացավ, արդեն հակառակն էր, ինքը երբեք չի մտածել ինչ որ անում է, մի բան անի ցույց տալու համար։ 8 տարեկանից ինքը մայթայ բոքսի է հաճախել, շատ մեդալներ, պատվոգրեր, քանշեաններ է ստացել, բայց երբեք չի ասել, որ ես հաղթեցի, ես մեդալ եմ ստացել, դե գնացել է, որ պիտի հաղթի։ Այդպես էլ միջև իր կյանքի վերջը, շատ լավ խոսքեր է լսել, շատ, չգիտեմ, պատվոգրեր, ամեն ինչ ստացել է, բայց երբեք դա իրեն թույլ չի տվել, որ ինքը իրեն բարձր դասի կամ, չգիտեմ, գորոզանա, այսպես ասած, ինքը միշտ եղել է պարզ, հասարակ, սիրելի բոլորի կողմից։ Հերսի մայրը հիշում է, թե ինչպես էր որդին ամեն անգամ հեռախոսին պատասխանելիս ասում. Գեներալ Մկրտչյանը լսում է, «Մամջան»։ Հենց այդ «Մամջան»-ն եմ կարոտում։ Հենց իմ ձայնը լսում էր, գեներալ Մկրտչյանը լսում է, հեռախոսի մյուս կողմից լսվում էր իր ձայնը։ Ու ասում էի, «Մեռնեմ գեներալ ջանի», ու շարունակվում էր մեր խոսակցությունը, այդ նախադասությունը երբեք չեմ մոռանա, ու խոսելուց «Մամջան»։ Ջանը կողքը պետք է անպայման լիներ։ Զգում եք այդ «Մամջանի» պակասը։ Իհարկե զգում եմ, ամեն ինչ կտայի, որպեսզի մի անգամ ևս լսե իր ձայնը, բայց գիտակցում եմ, որ դա հնարավոր չի։ Ինչ կասեր Սասունը այսօր մեր զինվորներին, ովքեր պայքարում են Արցախ աշխարհի անառիկության համար, տիկին այն են վստահ է։ Մենք տեսանք արցախյան պատերազմ 90-ական թվականներին և բավականին կերտեցինք մեր անկախությունը, Արցախը ազատագրվեց, և երկար տարիներ կարծես թե համակերպվել էինք, որ հանգիստ ենք, իհարկե դա ժամանակ առ ժամանակ խախտվում էր վերջին տարիներին, բայց երբեք չէինք սպասում ապրիլյան պատերազմի։ Ապրիլյան պատերազմը փոխեց ամբողջ, ես կասեի, հայ ժողովրդի մտածելակերպը։ Շատ դիվանագիտական հարցեր լուծվեցին ապրիլյան պատերազմով։ Մեր սերունդը, այս ժամանակվա սերունդը, մի ուրիշ ձև ոգեշնչվեց, չգիտեմ, ուրիշ ձև ապրեց այս ապրիլյան պատերազմը։ Տեսնելով մեր տղաների զխրագործությունը, ոչ մի քայլ հետ չկանգնեցին, բոլորը մարտնչեցին, միջև իրենց կյանքի վերջին գինը տալով, և այդ ամեն ինչով շարունակվեց նաև մեր հեղափոխությունը, ես կասեի։ Այդ ոգեշնչումը տվեց ժողովրդին, կարծես թե այդ վախը չխոսելու, այդ համարձակությունը, ոնց որ քնած լինեին արթնացան ապրիլյանից հետո։ Եվ հիմա ես Արցախից լսում եմ ձեր ասած խոսքերը, մեզ տեղ են հասել, որ մենք լսել ենք որպես հերոս Սասուն Մկրտչյանի անունը, բայց ինչեր են պատմում այստեղ դիրքերում, զորամասերում իր մասին, մենք չենք պատկերացնում ինչպիսի քաջ, ինչ տղա կլիներ Սասունը։ Եվ
դրա համար էլ հերոսացավ, դրա այդ իր ամեն ինչով ինչ ուներ իր մեջ, ինքը դրանով հերոսացավ։ Իսկ ինչ վերաբերվում է ինչ-որ բանաձև սփոփվելու, ինչպես հաղթահարել, խոսք ասելու մեր օրյա ծնողներին, ես շատ-շատ ցավում եմ մեր բոլոր նահատակների համար, շատ դժվար է, գիտեք, մեզ համար, մենք նորից վերապրում ենք 4 տարի առաջ, ճիշտ է, երբեք էլ չի անցել, բայց մենք մեր մեջ ենք դատանում, հիմա նորից ոնց որ արթնացավ, նորից վերապրում ենք, և մեզ ինչը օգնեց, որպեսզի մենք կարողանանք հաղթահարել, ձեզ ասեմ, նաև մեր հերոսացին մայրերի շփումը շատ օգնեց մեզ, և խորհուրդ կտամ մեր օրյա ծնողներին, ճիշտ է, հասկանում եմ, որոշ ժամանակ է պետք գիտակցելու, գիտակցեն, որ իրենց տղաները բոլորը հերոսներ են, որդիները, ամուսինները, տղաները հերոսներ են, և երբ որ շփվեն իրենց ցավը ապրած ինչ-որ մեկի հետ, ասեմ, այդ ամեն ինչը մեղմացնում է։ Մենք երբ շփվում ենք իրար հետ, սկսում ենք ամեն մեկս խոսել մեր տղաների մասին, և հուզվում ենք, և ժպտում ենք, հիշելով իրենց լավ օրերը, լավ տարիները, լավ վարկյանները, նաև ցավով ապրում ենք, որ իրենք մեր կողքին չեն, բայց դա մեզ օգնում է երևի հաղթահարել այս դժվարությունը, խորհուրդ կտամ այդ ծնողներին, ժամանակի ընթացքում իրենք էլ շփումներ ունենան մեկը մյուսի հետ, ինչու չէ, նաև մեզ հետ, որպեսզի կարողանանք դա ոնց որ ուժ ա տալիս մեկը մյուսի, որպեսզի հաղթահարենք։ Ես ուղղակի հիանում եմ մեր այս երիտասարդներով, չգիտեմ, խոսքեր, բառեր, զգացմունքներ չեմ կարողանում արտահայտեմ, որովհետև իրանք հիմա անում են անհնարինը, ուղղակի, անհնարինը։ Տեսեք, մենք ապրիլին ինչ որ եղավ, հետո հասկացանք, բայց 4 տարիների ընթացքում շատ լավ լինելով Արցախում, լսելով շատ-շատ դրվագներ, պատմություններ, լրիվ պատկերացնում ենք պատերազմը ինչ է, և հիմա պատկերացնում եմ, թե դիրքում, սամանում կանգնած զինվորը ինչ է զգում, ինչ է անում, ես շատ գնահատում եմ բոլորին, իսկ ու կցանկանամ, որ բոլորը ողջ-առողջ վերադառնան իրենց ընտանիքները, իսկ Սասունը թե ինչ կցանկանար, ինչ կասեր իրենց, ինքը հաստատ համոզված եմ, որ ընտեղ է, տղաների գլխավերևում հսկում է բոլորին, իր ուժով, ամեն ինչով, ինչ կարող է անում է, և կցանկանար, որ խաղաղություն շուտ լիներ, շուտ խաղաղվեր, որպեսի բոլորը վերադառնային իրենց ընտանիքներ ու իրենց սպասող մայրերին, բայց և քաջալերում է բոլորին, ասելով, որ ոչ մի թիզ հող թշնամուն, միշտ առաջ հայը հաղթում է, հաղթել է և հաղթելու է թշնամուն, մենք մեր թշնամուց չենք վախենում, մենք հաղթել ենք միշտ, և այս անգամ էլ վերջնական պիտի հաղթենք։ Տիկին Նայնեն ամբողջ ընթացքում չհուզվեց, որդու կյանքի լուսավոր դրվագները հիշեց լույսն աչքերում, վստահ է, Սասունը կցանկանար նրան հենց այսպես տեսնել։